Žaudžio borevnir dzirtonis tai evrazmikai, jevas somen grazmikai atkaulein gunečkik. Overkri laftagoja. Je, ganacin kinčasam. Hari mūs laftagan mika čurišpana. Lav, miotr. Eto meknu meko stavi, men reputacija nam ganelvea. Jevas somen kaulein gunečkik. Razmikiet naeng te ofka kari, ganacin. Բացատրի եմ, պրազմիկ ճան։ Դավ այ գնաց, միասնույնք վարսաժի երկը։ Ա, պրավի լեկն ես կանոն էլ ես ասում։ Չվոր, սովորական Need for Speed-ի կանոնը, ով առաջի տեղնա, երկրորդը է դրա հետևից պտետ, ով առաջի տեղնա ինքն է որոշում տրասը։ Դեր սո ռազմիկությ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 ու Всё. Чёткий. Есть чёткий кшум, до этого есть 5 как 6. Давай, контрол с хми лимита хани. Это лимита. Мяцац. Ай-ай-ай. Давай, ганац. Так, так, Лорис варачина. Ара, и вот ганац лимит, а шнур. А? И вот ганац чер да мой саски. Алесан, да. Есть покер тегем, кшум покер тегем, кшум хавор чи джогес. Արա, ես ես մեր պավորոտ անեի սատ մի տոյ չասի։ Նայ, Need for Speed-ում ես այսնս բան է սիրում անեի։ Վայ ուրոտ, վայ ուրոտ, նայ լինչ անում։ Իշեցի Need for Speed-ը է, որ բոտերին բան է անում, հարիպցում է։ Այ, բոտը դու ես, իմարա իկը կրի էտ բոտ հելքորա։ Պիպեց, իմա ոնց հասնեմ իրան։ Տակ, ռազմիկ, դու եսա կտք ես, գիտես չէ։ Իմ էր ավտոներ առագ է, բայց ես ադմեր իմ ավտոներ առագցոր։ Ել նա էք, իչ չտիցերա, ես ասա չէ կավացում, որով ոն չիցերա։ Раз, դու գիտես, չէ՞ որ ես գրելեմ։ Դու вообще քիչ չգիտես։ Իս դու գիտես որ մնացել է 30 վայրկյան։ Ո՞նց է 30 վայրկյան մնացել։ 45, լավ։ Նայլ է, տաքսի։ 40 վայրկյան։ Հավայ քշումա, նայ։ Հայ ինչ մյա դեր ռազմարոտանը։ Հələ էտեր նայ ռազմ։ Օրա բայար։ Օրա օրա հակոցի կոմոզիցիա կոմոզներով։ Դեսա ոնց հակոց։ Օրա օրա տաքսիստ ի կախես մոտս։ Օփլը կախել ամոտ։ Մոտ ենք, անեց ուզա քպրի մոտը կախեց։ Վայ, արա շղուրտ մենք աչքիս գոնկա չենք կրա խաղակեսը։ Չէ, ես կը ես իմոտ ալտալգատաց։ Իմոտ սակ իմոտ աշիպկա։ Всё, դու թրաշ։ Всё, ես կրեցի շող ջան։ Ոնց դու տեսակ։ Շղուրտ, դու քժ գիտեք որ ինքը չի կրը։ Ես կրեցի շող ջան։ Գրեք կոմենտներում թե ով կրեց, որտեվ ես կկրեի։ Ոնց ասեմ, սոս չիտերներ կան, չէ, ինքը չիտերներից։ Հա, ես չիտեր եմ, ես բանիտ եմ, արի հա ռազմիկին։ Զավանից արա որ կրեմ, հա ես։ Ես կհավատա։ Վայ, ռազմիկ։ Լավ, կլապն է, որոման երկրորդ ռաունդ։ Դրիս մեջ բանը լագատարից։ Ա, վիրուս եմ քշում։ Շարն վիրուս, տրայանչիկա մյա տարագի մեջ քցը։ Օպա, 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 արե կոկնենք ես բիդալագային, արե կոկնենք։ Բարև ձեզ, բարև ձեզ, իմ անունը Հովոյա, եւ ես ձեզ կարամ օգնեմ լիքը փող աշկատել, որ դուք ես վագզալներում փող չմանգակ կոպեկներով։ Գիտե՞ք չէ։ Այս ոնց իմացաք որ ես փող եմ մանգալի։ Հա, ձեր երևում է պեխերիցդ։ Շատ, շատ բոմժի տեսք ունեք։ Այո, շատ եմ ասում։ Հայ, շատ բոմժիկ։ Այո, բայց ես ձեզ կարամ օգնեմ։ Գրում եք մի պրոմոկոդիկ։ Պրոմոկոդիկ եք գրում։ Պրոմոկոդ։ Պրոմոկոդը գրում եք, հա, եւ ստանում եք 400,000 դոլար #ով փոքրատարով։ Այո, այդ կմավ դու կարող կառնեք ձեզ Lamborghini։ Ուս կամ պրոստա Aventador։ Ուղակի պրոմոկոդը գրում #ով փոքրատարով եւ կարող վայելեք ձեր կյանքը մեր հետ։ Լինքը նկատի բաժնում եք, քաշեք եւ խաղացեք մեր հետ։ Ուրա, ես հենա վայելեմ իմ կյանքը։ Երկրորդ ռաունդն է, քանի որ լագա տեղավ, մենք որոշեցինք սենց ավտով է գրել։ Հա, բայց ի գրուշուշնի։ Ես անկամ որի տակս կլինի ավելի։ Դեքշի ռազմիկ։ Լավ, գնացինք 1, 2, 3։ Օպ, դավայ, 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 դավայ։ Աչենք դարում ռազմիկ, հա-հա-հա։ Բայց գիտես, չէ՞, սրա ուպրավլենյան շատ լավն է, ուպրավլենյամստ է սրա։ Հա։ Դու բայց կաս կրիսական բաներ անես ու կրիսական բաներ, նայ։ Ծախենք դարում։ Անա։ Ձակ դարաշ։ Չէ, չէ, աչենք դառնում։ Սա կորաշ, կորցրիշ ինձ, ես գրեցի։ Ա, տենց եմ մտածի։ Ես գրեցի։ Օրը։ Սուր հակա, արա։ Ես է հակա։ Այ, սա ռապորտում լավ տեղ, այսա քթքի ռազմիկը։ Ես մտե, արա։ Ճիշտ քշի, իմ հետևից քշի։ Սկալ չքշես հանկարծ։ Սկալ ես քշում։ Սկալ ես քշում, արա։ Անտես մտես պետք է քշեիր։ Լա, լա։ Բայց ماسի։ Ռասը տենց է իր։
Քաշի ոնց ուզում ես, ես անցակերնից։ Ես էլ չես գտնից։ Էլ չես գտնից, էլ չես գտնից։ Պավիլը միատա, քշել տրասայով, իսկ դու մտար պայսի մինչ պարկովկա, ես ուր ես էլ։ Սպասի, այստեղ տրասա չկա, վսյո տրասա։ Արի թազուտ սկսենք հովո։ Ի, նորմալ քշել ենք արա։ Լրջով, մտել է իր պարկովկա ես է մինչ։ Լավ, դավի։ Դավայ, դուբլ դվա, դուբլ դվա Ռազմիկյան, առաջինը մենք ես կրեցի, երկրորդ անգամ արդեն կրում եմ իր այդ տվա, так что… Ատիս խոսում եմ, այսի ուրիշայիշի ռաունդնը, նայի հիշասում եմ կանոնները հատու քովոյի համար, Քշմեք մենակ կրասիքով, պարկովկա չենք մտնում, լավ, պարկովկա չենք մտնում, ես է պլան բե, օպ, Անլավ առաջ ենք էր։ Մեկ ու կես, մեկ ու կես, մեկ ու կես։ Սկենց տեին աղթում, ով առաջ այդում պրամ ժոսկի։ Նուղա լավ էր ասիր։ Որո, որո սրեզ ծարիս թե։ Սկզվից, սկզվից, նու մի քիչ, ա։ Շատ քիչ։ Հա դե ոչ սանու ես, ես սանու կելու։ Մյուս անգամ ժողով տրասը կփոխենք, ավելի տա քրքիր կընտրենք։ Եստը մեզ տրասա չես ավտուներմա բարպես։ Եթե չելենջ ունեք, կարա կոմենտներում գրեք, առաջարկեք, եթե մեր դուրը գա կխաղանք։ Ել 50 ռուբլի չենք տալի, որտև շատ պրոբլեմատիկա է դիսախ։ Դուք, նու, մենք… Բալիտ է կարում ձեր համարները։ Ապշմ, ավելավա տենց չան էլ։ Կան երոպե ամնացերազ մի կես աշկ սկարեց, ա։ Ես վարկ 30 րոպե, այ 30 վարկյան, արես! Ոս կարենք սեց կես, սակցը մոգի կես։ 30 վարկյան, 29-ը, ռուվ կնաց, աջ կնացի։ Ոո, հիմա չես է կտները, կազինոյի մոտ, ձա կնացի, չէ, աջ, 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 իշտ ես ասում։ Ակտի պրիմ բան էր, տաքսիկա էր ատնց։ Չէ, միշտ տաքսիկա էր, բայց ջոգի որ խպիր ես դա դարա աջ։ Լավ, հոբուն հաղթեց։ Ա, դես էլ չես գտնի ինձ։ Ոբշեմ, չեմ, ժորջան, գրեք կոմենտում, թե ով կրեց, առաջին ռաունդում ոչ վրոդի իրինք ներկրում, իրան գցեց, երկրորդ ռաունդում ես տախալում ցեվը, երրորդ ռաունդում ես կրեց։ Սանվարկյան էր մնում։ Սո, ես ձեն եթե լսում եք, այդ նշանակումա վսյո հողոնախ։ Դե, սո, ժորջան, այդ ուզում եք շանակություն էլի գոնքեք անենք, բայց արդեն ինստրիբիցիլներով կամ սամնուց ենց հետաքրքի բաներով։ Կամ տանգերով։ Կամ տանգերով այն չի ոչ, արդեն դուք գիտեք, լայքեք, բաժանորդը գրեք և չբաստանք այդ վիդյոները և պրամակոդիկի, 4000 դոլար.